միջոցառումը կազմակերպելու համար, կարծում եմ, ստացված էր, Իմուտիկին Կարապետյանի համար լավ առիթ էր հանձնաժողովի նիստից առաջ պատրաստվելու, երկրորդ մասը բավական բուրըն անցավ երևի, ավելի սուր էր, ավելի այլ տեսանկյուններից էր մեզ ստիպում նայել դատական օրենսգրքի խնդիրներին։ Եվ տպավորությունը բնականաբար ընդհանուր այն էր, որ մենք, երբ որ կոնկրետ մի նախագիծ ենք քննարկում, փորձում են բոլոր նախկին քաղաքական հայտարարությունները կամ մեր քաղաքական ուղղությունները բերել մեկտեղ ու բոլոր խնդիրների լուծումը տեսնել այստեղ։ Ես ուրախ եմ, որ գոնե պարոն Զորաբյանն ու պարոն Մանուկյանը ամբողջությամբ չէին իրավական տերմինների մեջ խորացել ու հասկացել, որ այդ 8 տարին հետ չեն գնում, այդ 8 տարին հետադարձուշ չունի, այսինքն դա սրանից հետո կատարված կարգապահական խախտումների մասին է, բայց ձեր բարձրացած հարցը Հայաստանի Հանրապետությունում համատարած իրավունքների խախտման, մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների, ընտրությունների կեղծման, սեփականության իրավունքի ապօրինի զրկման, ոչ զինվորական, ոչ մարտական դեպքերով բանակում մահվան դեպքերի և այլ մասով փաստահավաք խմբեր են ձևավորվում, հայեցակարգը դեկտեմբերին արդարադատության նախարարության կայքում տեղադրվել է և հիմա կոնկրետ նախագծի վրա աշխատանքներն են ընթանում, իսկ այս դատական օրենսգիրքը ապագայի մասին է, իսկ անցյալի մասով դա չի նշանակում, որ մենք անցյալի էջը փակում ենք առանց գնահատական տալու անցյալին, անցյալի գնահատականը կտրվի ոչ թե քրեական հետապնդումներ հարուցելով կամ քրեական պատասխանատվությամբ անձանց ենթարկելով, այլ արձանագրելով այն խնդիրները, որոնք եղել են, այն պատճառները, որոնք բերել են մարդու իրավունքների զանգվածային խախտումների, ապագայում դրանք բացառելու և բնականաբար տուժողներին հատուցման տարբեր ձևերով տուժողների իրավունքները վերականգնելու կամ տուժողների իրավահաջորդների իրավունքները վերականգնելու մասով հուսով եմ նկատել եք, որ արդեն որոշակի գործընթացներ այդ մասով եղել են։ Միջազգային դատարանների ակտի մասով իմիջիայլոց շնորհակալություն, որտեղ ես իմ ելույթում մոռացել էի նշել այդ մեկ նորամուծությունը, որ դա էլ կարգապահական վարորդի հարուցման հիմք կարող է լինել։ Պարոն Գյուրջյան, եթե չեմ սխալվում, հա երևի գնաց, խոսում էր նրա մասին, որ համասում էր դուք բերել եք շատ մեղմ վեթինգ, այսպես կոչված, համասում էր դուք պետք է ռետրոակտիվ կերպով անդրադառնայիք բոլոր դատավորների հարցը լուծեիք կամ մեծ մասի հարցը լուծեիք, դուք շատ մեղմ ինչ-որ մոտեցում եք ցուցաբերում, համ խոսում էր նրա մասին, որ այս ավելի մեղմ դրույթները լուրջ վտանգ են ներկայացնում դատական իշխանության անկախության համար։ Կարծում եմ, պետք չի Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինել և պետք է ընդամենը Վենետիկի հանձնաժողովի կարծիքն էլ կարդալ սրա մասին, որտեղ գրված է, որ դատական օրենսգրքի առաջարկվող փաթեթով արդյունավետ միջոցներ են ձեռնարկվում դատական համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի համար, որը միաժամանակ չի խաթարում դատական իշխանության անկախությունը, և մենք հենց այդ նպատակն էլ հետապնդել ենք։ Այս մրցութային խորհրդի հետ կապված ամբողջ պատմությունը, որ այսքան երկար խոսվում է, այստեղից հնչեց, ասում է, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ուղիղ նշանակված անդամների բարևարկությունը ով է ստուգելու, պետք է մրցույթային խորհուրդ լիներ, որ մրցույթային խորհուրդը ստուգեր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամների բարևարկությունը միջև նշանակում, իսկ կներեք այդ մրցույթային խորհրդի անդամների բարևարկությունը ով պետք է ստուգեր, իսկ ովը որ ստուգելու էր իրանց բարևարկությունը, բայց իրանց բարևարկությունը ով պետք է ստուգեր, ու այդպես այսպես փակ շղթայով գնում ենք այդ մրցույթային խորհրդի բանաձևը Ջակարտայի սկզբունքներից չի բխում։ Դա ընդհանրապես բխող տարբերակներից մեկ է, շատ տարբեր հնարավորություններ կա այդ ինքնավար մարմինների անկախությունը ապահովելու ու պետք չի դա բացարձականացնել։ Այո, մենք նախատեսում ենք, որ վերադառնալ մրցույթային, ավելի ճիշտ ոչ թե վերադառնալ, մեկ անգամ ծախողված համակարգը երկրորդ անգամ վերակենդանացնելու փորձ կանենք, որ ի վերջո այդ մրցույթային խորհուրդը ձևավորվի և առանց որևէ անձնական նկարտումների օբյեկտիվ կարողանա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամներ ընտրի։ Եվս մեկ անգամ կփորձենք, եթե չէ ինքնավարությունը և անկախությունը ապահովելու այլ միջոցների մասին կմտածենք։ Պարոն Սիմոնյան, խնդրում եմ, բերեք ձեր արմատական փոփոխությունները մեկ անգամ տեսնենք, մի հատ համապարփակ նախագծի տեսքով, հայեցակարգի տեսքով, բերեք նայենք էլի այդ
ինչ արմատական փոփոխություն եք առաջարկում, որը մենք չենք անում, չենք ընդառաջում, հետո պարոն Գրիգորյանը իր ելույթում արդեն անդրադարձավ, հուսով եմ հետո կլսեք, որտեվ դուք հղումներ կատարեցիք առանց նշելու կոնկրետ անձանց եւ ով է նման ելույթ ունեցել, որ բոլոր դատավորները վատն են, բոլոր դատավորներին պետք է փոխել եւ կսպասեմ ձեր այդ համակարգային արմատական փոփոխություններին, որը մենք չենք անում, որպեսզի անպայման քննարկենք։ Պարոն Եսոյանը, եթե չանրադառնար այս թեմային, ես հաստատ որոշել եի չանրադառնալ։ Պարոն Եսոյան, ասում եք 25 տարեկանները այդ ստիս տեխնիկական գործերով թող զբաղվեն, փորձառու դատավորները լուրջ դատավոր, շատ կներեք, բայց որոշ չակերտավոր փորձառու դատավորներ ձևավորել են շատ վատ համբավ ամբողջ դատական համակարգի համար, վտանգելով, օրինակ, այնպիսի քաղաքացիական գործերով, օրինակ, բանկի բնականոն գործունեություն վտանգի տակ դնելով, լուրջ կոռուպցիոն սխեմաներով բանկային համակարգի կայունությունն են վտանգել։ Որոշ փորձավոր դատավոր, փորձառու դատավորներ չեն կարողանում դատական ակտը հիմնավորել, չկա ընդհանրապես հիմնավորում, եւ եթե ստացված մասնավոր ոլորտի փորձը վերցնենք, այնտեղ կապչունի տարիքը ի սկզբանե անձը կատարումա որոշակի բարդության գործ, այսինքն ի սկզբանե թե որոշում կայացնողը, թե աշխատանքի անցնողը որոշում են կայացնում այդ անձը ինչ բարդության գործեր պետք է լուծի մասնավոր ոլորտում։ Ես կարծում եմ նույն մոտեցումը պետք է որդեգրել դատական համակարգում եւ պետք չի վախենալ 25 տարեկաններից, մանավանդ որ 25 տարեկաններ դատական համակարգում դժվար թե ունենանք, ավելի 26, 27, 28 մի քանի դեպք հնարավոր է ունենանք, բայց այդպես համատարած չի լինելու մեկ, երկրորդը երիտասարդներից պետք չի վախենալ, մանավանդ երիտասարդները կարող է պարզվի, որ շատ լավ օգտակար գործ կարած կլինեն դատական համակարգի համար, բայց երիտասարդները տեխնիկական գործ այսուհետ Հայաստանի Հանրապետությունում չեն անելու։ Երիտասարդները որոշում են կայացնելու, պատասխանատվություն են կրելու իրենց որոշումների համար եւ այս երկիրը ճիշտ զարգացման ուղիով է գնալու։ Եվ քանի որ հույն մտածողների, հույն մտավորականների մասին պարոն Վարդանյանը որոշակի հղումներ կատարեց, ես էլ ավելի ժամանակակից քաղաքական գործիչներից մեկին հղում կատարեմ, որը ոչ միանշանակ ընկալվող անձ է կամ միգուցե բազմաթիվ սխալներ է արել իր քաղաքական գործունեության ընթացքում, բայց կարծում եմ լավ բնորոշել է դատական համակարգում ու առհասարակ անցումային ժողովրդավարության փուլում գտնվող երկրների խնդիրը, առանձնացնելով 3 խնդիր, դրանք են կոռուպցիան, կոռուպցիան եւ կոռուպցիան։ Եվ ես համաձայն եմ գոնե այդ դիտարկման հետ այդ քաղաքական գործչի եւ կարծում եմ մեր խնդիրը դա է։ Եվ պարոն Սիմոնյան, մենք երբ որ բերում ենք հակակոռուպցիոն քաղաքականություն եւ հակակոռուպցիոն քաղաքականությունից բխող օրենսդրական ակտեր, ակնկալում եմ, որ դուք կաջակցեք դրանց, որպեսզի այդ խնդիրը լուծենք, դրանք իրոք արմատական փոփոխություններ են Հայաստանի համար, լուրջ բարեփոխումներ են նախատեսում եւ հակակոռուպցիոն պայքարը պետք է Հայաստանի Հանրապետությունում կայանա եւ բոլորս ունենանք անկախ գործադիր իշխանությունից, բայց որը ամենակարևորն է, որևէ քաղաքական ազդեցությունից անկախ դատական համակարգ։